Նիկոլ Փաշինյանին, համաձայն եք, այո, Նիկոլ Թավաճան, Նիկոլ Թավաճան, Նիկոլ Թավաճան, հատուկ քննչական ծառայության ղեկավար անձնակազմ, այնպես արեք, որ վաղը դուք ձեր զավակների հայացքներին նայեք հպարտորեն, այնպես արեք, որպեսզի վաղը դուք հայի ժողովրդի պատմության մեջ մտնեք որպես հայրենիքը փրկող կարևոր դերակատարներից մեկը, այլ ոչ թե Դավաճանին պաշտպանող և Դավաճանին աջակցող ուժերի ներկայացուցիչներ։